Մի քանի ժամվա մեջ Մոսկվայի Մասկովսկի օբլաստի տարբեր ծերերից մեր հայությունը 60 կիլոմետր, 80 կիլոմետր, 100 կիլոմետր տարբեր տեղերից մարդիկ քշել եկել են, հասել են ստեղ։ Մի քանի ժամում սաղ ծիրանաց աղխել աղողովով ճան։ 3 կես գիշերից ռուսական Food City շուկայի կայանատեղիում սպասող հայերի մոտ 1000 տոննա ծիրանը հենց այսպես էլ սպառվում է։ Ռուսաստանաբնակ հայերը հերթ են կանգնել հայրենակիցներին օգնելու համար։ Հայերի համախմբումը դեռ 3 էր սկսվել, երբ սոցցանցերում ակտիվ տարածվեց, որ ծիրանն արգելում են վաճառել։ Նորից դա Սարոյի կոմից չեմ, ազատա ձեր, սպասենք ձեզի։ Մենք իանց ենք ընդից անել։ Նոր Սարոն զանգել են, սա որ էսի իանց եմ ընդից անել։ Իրավիճակը ռուսական շուկայում սկսել էր լարվել վաղարավոտ, երբ անկարողությամբ լցված մի քանի ադրբեջանցիներ գնել էին հայկական ծիրանն ու շուկայի մեջտեղում ոտքի տակ տրորել։ Այս միջադեպից հետո ադրբեջանցիների սադրիչ քայլերը կանխելու փոխարեն շուկայի ղեկավարները հայերին են զգուշացում տվել։ Ձեր նկատմամբ ինչ-որ ֆիզիկական ճնշումներ եղել են։ Ֆիզիկական մեզ ոչ մեկ չի ծեծել, բայց ֆիզիկական ավելավա մեզ ծեծեն, մենք էլ իրաց ծեծեինք։ Հոգեպես մարալ նյութը պատկոտը խուժը չեն ֆիզիկական։ Եթե քեզ ասում են դու հայկական Հայաստան անունը պետք է փակես, նոր թողենք ապրանքը ծախես, դրանց ֆիզիկական ճնշումը ո՞րն է։ Դրանց բարդը նշանակում է, որ Ռուսաստանի նշվում է Ադրբեջան։ Այո, տեղի ունեցածի վրա կա ադրբեջանական ուղիղ ազդեցություն, քանի որ մասնավոր շուկայի սեփականատերերից երկուսը ադրբեջանի հրյաներ Գոդնիսանովն ու Զարախա Իլիևն են։ Բացահայտ հակահայկական գործողությունները շուկայի ղեկավարները մեկնաբանելիս ասել են, լարվածությունը վերացնելու համար են կանում։ Գիտեք, ախրանիկներ, ռուսներ եկան, մեզ ինչ ասեն, ասում են՝ դուք մեզանց մի նեղացեք, որ ձեզ չենք թողի բազար, որովհետև ձեր ապահովության հիմար ենք արել, ձեզ այնտեղ ագրեսիվնի նաստրոյկա եղած են ադրբեջանցի, կարող է տղեկին վնասեին, դրամա ձեզի մենք տարածք տվեցինք, պլաշատկա, որ պարկովքից ծախեք։ Խնդրի կարգավորման համար հայկական կողմը միջոցներ է ձեռնարկել։ Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանի տեղեկացմամբ Ռուսաստանի իշխանությունների ներկայացուցիչներն արդեն արձագանքել են եւ Food City-ի ղեկավարները վստահեցրել են, որ իրենց համար նույնչափ կարևոր են բոլոր վարձակալները, այդ թվում հայերը։ Նրանք ամեն ինչ կանեն իրավիճակը կարգավորելու համար։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը եւս փորձում է խնդիրը լուծել պաշտոնական մակարդակում։ Դոմուս խանութ ծրահների ցանցում ձեռք բերեք լամինատե հատակների ամբողջ տեսականին 77% զեղչով յուրաքանչյուր երրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։